Տղամարդը պիտի լինի շատ բրուտալնի։ Տղամարդ ինքը պիտի լինի խնամված, բայց շատ խնամված չի։ Այսինքն եթե մի քիչ քաոս պետք է Իհարկե, եթե տղամարդ ենք, չի նշանակում, որ խնամված չլինենք։ Պիտի լինենք, բայց չափի մեջ լինենք։ Բայց այդ գիծը հետաքրքիր է, էլի, որտեղ է, տենց ոնց կարելի է հասկանալ, էլի, այդ խնամվածության Դե բանը։ Փողոցում կարաս հասկանաս։ Հետաքրքիր բան է, որովհետև օրինակ իմ մոտ եղել է ժամանակաշրջան, երբ որ ես տրոյկեքով էի ման գալիս, միշտ կոկիկ, միշտ տենց բան, օֆիսում էի աշխատում։ Ես նկատեցի, որ երբ որ դու տենց տեսք ունես, քո կյանքը ահավոր է հեշտանում։ Այսինքն ցանկացած տեղ դու որ մտնում ես, Քեզ Ջորջ են ընդունում, հա։ Շատ ամեն ինչը արագ է արվում։ Երբեք քեզ չեն սպասացնում, ամեն խոսակցությունը շատ հաճելի է, մարդիկ ուրիշ ձև են քեզ վերաբերում։ Դու քով են խոսում հետո։ Հա, հա, կյանքդ ահագին հեշտանում է, տենց տեսք ունենալը լիքը ոնց որ բան է, էլի, cheat code է կյանքի ալա։ Բայց հետո երբ որ ես սկսեցի ստենդափով զբաղվել, ես փորձեցի նույն տեսքով դուրս գամ բեմ։ Ես հասկացա, որ այն հումորը, որը ես եմ ուզում բերեմ, չի սազում այդ տեսքին։ Տրոյկի հումոր։ Պետք է մի քիչ, հա, մի քիչ պետք է ասես քաղաքի գիժ երևամ, որ աշխատի այն ինչ որ ես ասում եմ, որովհետև շարունակ ժամանակ շատ անհայտ։ Դե յուրաքանչյուր որ պիտի մի քիչ գիժ երևա իր մասնագիտության մեջ։ Կարող է։ Որ ասում պիտի կտսնի մի քիչ, այ մասնագիտության մեջ։